Շնորհակալություն, որ շարունակում եք հետևել մեզ, դուք դիտում եք երեկոյան լուրեր Աբրահամ Գասպարյանի, հիշում եք, ամսական քանի անգամ էր Ադրբեջանը սև ցուցակ կազմում հրապարակում, որում ներառված են հայ եւ արտասահմանցի հայտնի դեմքեր, հանրային, քաղաքական մշակութային կերպարներ, որոնք այցելել են Արցախ եւ նրանց մուտքը Բաքու բնականաբար արգելվում է։ Ամսական նվազագույնը 2 նման ցուցակ ես տեսնում էի։ Էլ հանրահայտ ֆուտբոլիստ, էլ օպերայի համաշխարհային բեմեր նվաճած արվեստագետ, էլ լրագրող ու քաղաքագետ, քաղաքապետ, մեծ հաշվով դեմոնիզացված այդ անհատները, որոնք հայանպաստ գործունեությամբ էին աչքի ընկնում, համարվում էին Արցախի դեսպանները արտերկրում, ոչ պաշտոնական։ Բաքվի դիվանագիտական այդ քայլը բանի տեղ չէին դնում, որովհետև մեծ հաշվով նրանք հաղթողի կողմն էին։ Նրանցից շատերն այս օրերին նույնպես մեր կողքին են, թեև նրանց ակտիվությունը ավելի ակնհայտ էր այն ժամանակ, երբ հոգեբանական առավելության նժարը մեր օգտին էր։ Չնայած այդ մարդկանց հնարավոր էր պահել, նոր օրակարգ ձևավորել եւ աշխատել միասին, հետպատերազմյան տրավմատիկ վիճակից հնարավորինս շուտ դուրս գալու համար։ Բայց ով անի դա գործող իշխանությունը միարժեք ոչ։ Հասարակական բոլոր շերտերը, որոնք այս կամ այն կերպ գործ ունեն արտերկրի բոլոր մեր լոբիստական կազմակերպությունների կամ մեզ հետ գործակցող լոբիստների հետ, պետք է շարունակեն կապեր թարմ պահել եւ գործակցության օրակարգը կամ Հայաստանի ու Արցախի զարգացման օրակարգային խնդիրները լուծել հորիզոնական մակարդակով, այսինքն առանց իշխանության ուղղահայաց միջամտության։ Սա մեր պետությունն է, անկախ փաստից ով է իշխանության ղեկին։ Եթե իշխանությունը դիակապությամբ է զբաղվում, կեսականջով, մեկ աչքով է տեսնում երկրում տեղի ունեցող իրադարձությունները, մեր արտաքին քաղաքականության կամ լոբինգի թևերը չպետք է կտրենք։ Ինչ-ինչ, բայց նախկին իշխանությունները, հատկապես վերջին 20 տարում, կարողացել էին լոբիստների հետ աշխատանքի ճանապարհ գտնել, լեզու գտնել, օրակարգ ձևավորել, նրանց հետ կապերը թարմ եւ ակտիվ պահել։ Ամենավերջին օրինակներից մեկը միայն մեջ բերեմ, 2017-ին Եվրոպայի հետ 2 մասշտաբային իրադարձության մասնակցեցինք։ Խոսքը մեր երկրի մասին է, որը Եվրամիության հետ համապարփակ գործընկերության կամ ՍԵՊԱ-ի հայտնի համաձայնագիրը նախա եւ ստորագրելու մասին է։ Այդ 2 իրադարձությանն անձամբ եմ մասնակցել եւ հիշում եմ, ինչպիսի դրվատանքով էին եվրոպացի լոբիստները խոսում մեր դիվանագիտության արձանագրած հաջողության, հայ դիվանագետի բանակցային հմտությունների կամային հատկանիշների մասին, որի արդյունքը եղավ այն, որ մեր արտաքին քաղաքական հավասարակշռումները կարողացանք պահել։ Բացի մեր դիվանագետների փորձը, գիտելիքն ու հմտությունները, անշուշտ կարևոր էր, եթե չասեմ առանցքային, փաստը, որ արտաքին դաշտում ցանցային մոդելով աշխատելը էգզիստենցիալ նշանակություն ուներ մեր պետության համար։ Ցավում եմ, որ այդ ամբողջ հարստությունը, կապիտալը, ինստիտուցիոնալ հիշողությունը փոշիացվեց։ Փաշինյանի իշխանության գրեթե 3 տարին հիշվելու է նաև որպես պետական հավաքական ջանքը, թեկուզ եւ փխրուն, բայց այդ ջանքը մսխելու եւ փշրելու ժամանակաշրջան։ Հաջորդ իշխանությունը վստահ եմ վերականգնելու է այդ կապերը, ավելին հարստացնելու է եւ Սփյուռքի ներգրավվածությունը ավելի շոշափելի է դարձնելու։ Բայց մինչև այդ, քանի դեռ այս իշխանության նկատմամբ հավատը սասանվել է, ոչ միայն հայկական, այլև հայամերձ շրջանակներում, պետք է աշխատանքը կատարի հորիզոնական դաշտում գտնվող կառույցների համախումբը։ Քաղաքացիական հասարակության կարևոր շերտերից մեկը, ճնշման ու շահերի խմբերը, պիտի շարունակեն աշխատել հանուն Հայաստանի, հանուն Արցախի, պիտի կապեր թարմ պահեն մեր բարեկամների հետ եւ որոնեն նոր դաշնակիցներ։ Թողարկման սկզբում Ադրբեջանի սև ցուցակը հենց այնպես չհիշատակեցի։ Նրանք 300 հոգանոց մեծ ցուցակ են հրապարակել, որում հիմնականում անցանկալի անձ են հայտարարվում persona non grata մեր բանակի եւ Արցախյան շարժման ակունքներում կանգնած գեներալներն ու պաշտոնյաները, թեկուզ եւ նախկին։ Հետաքրքիրը գիտեք որն է։
որ մի պահ ամեն ինչ մի կողմ թողենք, իրար կոկորտ կրծելը, գող փիսո քաչալ շուն խաղալը, հայհոյելը, կոռուպցիոներ, թալանչի, պիցցայակել ու քայլող անվանարկելը, եթե փորձենք հերվից նայել եւ հասկանալ ինչ է կատարվում մեզ մոտ, շատ տխուր պատկեր կստացվի։ Կստացվի այն, որ օրինակ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գեներալը անցանկալի անձ է թե Ադրբեջանում, թե Հայաստանում։ Իշխանության համար պարզ է, Բաքվում էլ ամեն ջանք թափում եմ, որպեսզի միջազգային հետախուզում հայտարարվի այդ մարդու նկատմամբ։ Կրկնեմ, երբ հաղթող էինք, շանտեղ չէինք դնում Բաքվի ցուցակները։ Հիմա տանուլ ենք տվել, եւ ես որևէ երաշխիք չունեմ, որ մեր իշխանությունը չի գնա հերթական արկածախնդիր անտարբերությանը, որից էլ կօգտվի Ադրբեջանն ու կկարողանա քայլ առ քայլ հասնել հաջողության։ Հիմնավորեմ եւ միայն փաստերով։ Գիտեք այդ 300 փնտրվողների դիմաց Հայաստանի իշխանությունը քանի ադրբեջանցու նկատմամբ է հետախուզում հայտարարել։ Մի պահ դիտեք Աննա Սարգսյանի տեսանյութը։ Ադրբեջանը շարունակում է հայերի որսը Արցախի նախագահից մինչև պաշտպանության բանակի հրամանատար ու արտգործնախարար 300 հայ միջազգային հետախուզման մեջ է։ Մենք փոխարենը մեր դատախազությունը միջազգային հետախուզում է հայտարարել ադրբեջանցի մի մարզային մեկնաբանի նկատմամբ։ Ես ուզում եմ հասկանալ ինչ է մտածում կառավարությունը այդ իրավական հավասարակշռությունը պահպանելու կամ ստեղծելու համար։ Պարզվեց պատասխանն անհամաչափ չէ, պարզապես հետախուզում հայտարարելը չի կարող ինքնանպատակ լինել։ Ինքնանպատակ չէ ոչ գործի քննությունը, ոչ մարտավարության ընտրությունը, ոչ էլ հետախուզում հայտարարելու գործիքը օգտագործելը, դա պետք է նպաստի ընդհանուր առմամբ դրված նպատակների իրականացմանը։ Իսկ որոնք են մեր նպատակները, արդյոք ունենք նպատակներ, թե դրանք էլ են դեռևս քննարկման փուլում չպարզվեց։ Բադասյանի խոսքով ամենուր են քննարկումներ տեղի ունենում։ Այս իշխանությունը փորձում է ցույց տալ, թե իբր որևէ խնդիր չկա Ադրբեջանի հետ։ Շատ վատ է, որ Հայաստանի իշխանությունները, այդ մարդատվության նախարարը այդպիսի վերաբերմունք ունեն նմանատիպ գործընթացներին, եւ նաեւ իշխանության այդ անդրադարձությունն է, որը մեզ այսօր բերել է այս ողբերգական իրավիճակին։ Արդարադատության նախարարը պնդում է նաեւ, որ պետք է հանցանքի ապացույց ունենալ հետախուզում հայտարարելու համար, որն էլ քննարկման փուլում է։ Փորձագետների խոսքով էլ Հայաստանի իշխանությունը կաշկանդվում է թշնամուն համարժեք պատասխան տալուց, դա քողարկում անիմաստ հայտարարություններով։ Ոչ միայն մենք պետք է հետախուզում հայտարարենք եւ ոչ միայն 300 հոգու, այլ ավելի շատ մարդկանց, քանի որ մենք ունենք հստակ փաստեր թե 90-ական թվականների պատերազմից եւ թե այս պատերազմի ընթացքում տեղի ունեցած գործողություններից սկսած մարաղայի ջարդերից վերջացրած ֆոսֆորային զենքերի օգտագործում եւ հիվանդանոցների, ծննդատների, դպրոցների մանկապարտեզների հրթիռակոծումը։ Ադրբեջանի թիրախում են հատկապես հայ գործարարները, որոնք տարբեր ժամանակահատվածներում ներդրումներ են արել Արցախում, հիմա էլ հերթով հայտնվում են Բաքվի հաստափոր սև ցուցակում։ Աննա Սարգսյան, Սուրեն Պողոսյան, Armnews։ Իշխանությունը պիտի բռունցքը դուրս ուղի իր երկրի հեղինակությունն ու արժանապատվությունը պահելու կամք, ցանկություն եւ կարողականություն ունենա։ 300-ով 1 լուրջ լավ կլիներ արդարադատության նախարարն ընդհանրապես չխոսեր այդ մասին, շրջանցեր, խուսանավեր, այնպես ինչպես 3 տարում պետական կառավարման համակարգը դարձին անդամալույց, անատամ, ամբովանդակ զերծ արժեքային համակարգից եւ իմունիտետից։ Կհիշեք 3 իմ թողարկմանը ներկայացրել էի իմ քայլի падգամավորներից մեկի քաղաքականապես գաճաճ միտքը, որը հնչեցրել էր թուրքերի ու ադրբեջանցիների հետ on-line հանդիպմանը։ Անուշ Բեղլոյանն ասել էր, որ հայերը շատ են խորհանում պատմության մեջ, թե Արցախը ումն է եղել կամ չի եղել, չգիտեմ ինչ։ Այսօր այդ падգամավորը փոխանակ ներողություն խնդրեր, ասեր շփոթվել եմ, կներեք, չեմ իմացել, չգիտեի։ Ցինիզմի նույն դոզայով շարունակել է արդարանալ, ինչպես նրա ղեկավարը, վարչապետի աթոռը զբաղեցնող Նիկոլ Փաշինյանը, որը բան ու գործը թողած, իր քաղաքական ամենամեծ դաշտում Facebook-ում չզլացավ արդարացումներ ներկայացնել Շուշիի պատկանելության վերաբերյալ իր խայտառակ հայտարարության մասին։ Ասում եմ Շուշի, քանի որ քաղաքի իրական անվանումն այդ է Տիկին Բեղլոյան, Շուշի, ոչ թե Շուշա, ինչպես ասում եք դուք, իմ քայլի որոշ падգամավորներ Նիկոլ Փաշինյանը եւ Իլհամ Ալիևը։ Սովորեք,
պատմություն կարդացեք, մեր գլխին եկածից սովորեք, Թուրքին մի սապոնվեք, փալաս մի դարձեք ոտքերի տակ, իբր սիրաշահում եք, իբր ատամ ցույց չեք տալիս, որ մեզ չխփեն, որքան ոտքերի տակ պարկեք, ձեզ հարվածելու են։ Ձեր ամբողջ պրակտիկայում շփվել եք թուրքական ու ադրբեջանական ինչ որ ՀԿ-ների հետ, գնացել եք Իզմիր, Ստամբուլ ու Թբիլիսի, տրեյնինգներ եք անցել, խելոք ձևացել, որ համատեղ պատմության դասագրքեր գրեք, որ իբր թշնամանքը վերացնեք ժողովուրդների միջից, որ նրանց պատրաստեք խաղաղության։ Խաղաղություն չի լինելու։ Այսքան հարվածից հետո միայն տկարամիտը կամ արկածախնդիրը կհավատա, որ թուրքը խնայելու է ձեզ, որ ճանապարհ է բացելու, խողովակ անցկացնի, որ Հայաստանը զարգանա։ Դուք ձեր անսկզբունքայնությամբ միայն ու միայն բարթացնում եք հաջորդի գործը։ Որ մեկը թե այսքան ժամանակ մտածել Արցախի դեօկուպացիայի մասին բանաձև ներկայացնել։ Որ մեկը պատկերացնում է Արցախի հետագա կարգավիճակը։ Կամ ընդհանրապես Արցախն ինչ է ձեզ համար։ Փետրվարի 13-ն է մոտենում։ Հայկական ազատագրական պայքարի 33-րդ տարեդարձն է, որը ձեր ապիկարության պատճառով դարձիք տարելից։ Որևէ մեկը պատրաստվում է Ադրբեջանի դեմ միջազգային դատարանում հայց ներկայացնել, որպեսզի հատուցում պահանջի այս վերջին պատերազմի ընթացքում ֆոսֆորային ու կասետային արգելված ռումբեր գործածելու համար։ Թե Թուրքի ու ադրբեջանցու առաջ կքանիս դիրքը ձեզ շատ է դուր գալիս։ Վախենում եք, բա ձեր ճաճանչափայլ դուխը, խփած կաթսաների զրնգուն ձայն ու դմտմփուն քանի կոպեկ արժի, եթե դա միայն ներքին թշնամու որոնման համար էր։ Այդ հարցում ես ու հազարավոր հայրենակիցներ ձեզ դուխ ենք տալիս, մի վախեցեք, մենք ձեր հետ ենք, դուխով պահանջեք, մի ամաչեք, որքան թույլիկ ձևանակ, ձեզ տրորելու են ու նվաստացնեն։ Սումգայիթի, Բաքվի ու Կիրովաբադի ջարդերի թեման միջազգային օրակարգ բերեք, պահանջեք, ձեր իսկ ձերքով քանդած պողակը կենթանացրեք, շունչ տվեք, Facebook-ներում քիրվայություն մի քարոզեք ձեր ֆեյքերի միջոցով։ Հա, մի բան էլ ասեմ։ Վերջերս Facebook-ում տարբեր նախաձեռնություններ հայտնվեցին, որոնց հեղինակները չքմեղ աչքերով, սպիտակ աղավնու թևերով խաղաղություն էին քարոզում, թե բա խմբեր ենք բացում, որպեսզի ադրբեջանցիների հետ խաղաղ գոյակցության ձևեր գտնենք եւ քննարկումներ կազմակերպենք։ Խմբի անդամների կազմը նայեցի եւ ապշելու ոչինչ չկար, գոնե ինձ համար։ Ուրեմն ադրբեջանական կողմից մասնակիցները fake user-ներ էին, այսինքն կեղծ օգտատերեր, այսինքն այդ օգտատերերի հաշիվները իրենց հայ հորջորջացներն են բացել։ Նույնիսկ այդտեղ եք պրիմիտիվ, նույնիսկ նորմալ խաբել չգիտեք, քանի որ մտածում եք ռեֆլեքսով, քանի կարևորը ձեզ համար միայն այսօրն է, ոչ թե վաղը կամ երկրի ապագան։ Շնորհակալություն, որ շարունակում եք հետևել մեզ, դուք դիտում եք երեկոյան լուրեր Աբրահամ Գասպարյանի հետ, օգոստոսին Թուրքիան Ադրբեջան տարավ արսենալի կեսը F-16 կործանիչներից սկսած, բայրակտարներով ավարտած եւ հետ չտարավ։ Դրանից հետո շատ չանցած Ադրբեջանը պատերազմը սկսեց Արցախի եւ Հայաստանի դեմ։ Պաշտպանության եւ անվտանգության հայ պաշտոնյաները Facebook-ում էին պատերազմի դեմն առնելու եւ ինչ որ բաներ Հայաստան բերելու համար։ Ամենայն դեպս ազգային ժողովի պաշտպանության եւ անվտանգության հարցերի հանձնաժողովի ղեկավարը խոստովանեց։ Բայց Ադրբեջանին օգնեց Թուրքիան, Արցախ վարձկաններ բերեցին Սիրիայից, այստեղից այնտեղից, Աֆղանստանից, Պակիստանից, այստեղից էլ օդը փակվեց եւ երևի հիշում եք ինչ եղավ։ Այսօր մեր քթից 40-50 կիլոմետր հեռու մեր տանը մոտիկ Անկարան ու Բաքվում սկսել են հարձակողական վարժություն, զորավարժություն։ Մարտի դաշտին մոտիկ է նաև Գյումրի 102-րդ ռուսական ռազմաբազան, որը մեր անվտանգությունն ամրապնդող վահանն է։ Հայաստանի իշխանությունը ամենաբարձր մակարդակով բարեկամության ցատկ է անում դեպի Թուրքիա եւ Ադրբեջան, ճանապարհային քարտեզ գծում, նախատեսում, հարավում, ճանապարհ բացել, բայց ամեն դեպքում հյուսիսից հարավ տարբեր բնակավայրերում
տարհանման ազդանշանի շչակ փորձարկում։ Թուրք-ադրբեջանական զորավարժությունը հիշեցնեմ հարձակողականը մասշտաբային համատեղ ուժերը ոչնչացնում են հավանական հակառակորդին։ Հին ու նոր տեխնիկա են վարժանքի անել, անօթաչուների երամ, այսինքն միաժամանակ օդ է բարձրանում տասնյակներով անօթաչու, բնականաբար դրանք ավելի լավ ու մանրամասն են իրենց գործն անում։ Մի կողմ թողնենք Արարատի լանջերին թևածող անօթաչուները, որոնք մանրակրկիտ նկարում են Հայաստանի ամեն շարժը։ Օդային վիճակի մասին տվյալներ կան, որ հունվարի վերջերին այդ անօթաչուները հատել են նաև մեր երկրի սահմանը, հետ գնացեն ելման դիրքեր։ Զորավարժությունը շարունակվելու է ևս 10 օր, դրանից հետո Աստված գիտի։ Վովա Հովսեփյան, վտանգավոր մեսիջներ Կարսի զորավարժությունից։ Թուրքիայի ռազմական ավիացիան փետրվարի 1-ից ակտիվ պտտվում է Կարսի երկնքում։ Կարսը Հայաստանից հեռու է 40 կիլոմետր։ Թուրք-ադրբեջանական այս զորավարժությունը թշնամու պլանում վաղուց կար։ Ամառվա զորավարժությունները համատեղ թուրք-ադրբեջանական նույնպես պլանային զորավարժություններ։ Պետք է հասկանանք, որ ցանկացած զորավարժություն անկախ այն բանից հետո ինչ քայլեր են գնում, ուժեղացնում է հակառակորդին։ Գյումրի 102-րդ բազայի դիմաց է դա եւ թիրախում Հայաստանի Հանրապետությունն է եւ ռուսական ռազմաբազան։ Թշնամու հետ բարեկամություն անել չարժի, բայց բարձր օղակներում տնտեսական ու բարիդրացիական հարևանության մասին են խոսում։ Զորավարժությունից զորավարժություն թշնամին ավելի է սրում ատամները։ Մի կողմից Հայաստանը, Ադրբեջանը, Թուրքիան, Ռուսաստանի միջնորդությամբ այս պահին տարածաշրջանային կոմունիկացիաների ապաշրջափակման գործընթացն են առաջ մղում, սակայն դրան զուգահեռ չեն դադարում թուրք-ադրբեջանական ագրեսիվ գործողությունները, որոնք արտահայտվում են կամ զորավարժությունների, կամ ուղղակի հռետորաբանության միջոցով։ Կարսի զորավարժությունը հարձակողական է, Ադրբեջանն ու Թուրքիան վարժանքի դաշտ են բերել հին ու նոր տեխնիկա, բայց երկու կողմն էլ սրա մասին համարյա չեն խոսում։ Սուսուփուս եկել են, հարձակվում են հակառակորդի վրա եւ ոչնչացնում նրա կենդանի ուժն ու ռազմական տեխնիկան։ Թուրքիան, Ադրբեջանը պատրաստ են այս գործողությունից հետո Հայաստանի հետ հարաբերությունները կարգավորել, այդքան էլ չի համապատասխանում իրականությանը։ Թուրքիան եւ Ադրբեջանը պլանավորում են այլ ագրեսիա։ Ուրախ են ոչ միայն Արցախի հայկական վերահսկողության տակ այս պահին գտնվող շրջանները, այլ նաև Սյունիքը, որի մասին Ադրբեջանն ու Թուրքիան բարձրաձայն խոսում են։ Թշնամին ամեն զորավարժությունից հետո թարմացնում ու զարգացնում է հին տեխնիկան, օրինակ անօթաչուները, որոնք տեսքը, տեսակն ու մարտավարական բնութագիրն են փոխում, դառնում ավելի վտանգավոր։ Վովա Հովսեփյան, Սուրեն Պողոսյան, Armnews